Պարջ հարց, բարևձեզ, ձեր թույլտվությամբ։ Եթե ես կան նեղություն է քաշել, բայց խնդրում եմ շատ կարճ։ Բայց ես քնչական կոմիտեի նախագահն եմ, հա, ի նկատի ունեք են սրա։ Ձեր թույլտվությամբ։ Ազատ տեղաշարժի իրավունքից եմ ընկնում։ Ձեր թույլտվությամբ։ Երբ է վերջ դրվելու քնչական կոմիտեի կողմից ընտրովի արդարադատությանը։ Երբ որ պատգամավորը հրապարակային հայոյում է, պատգամավորը կարտոֆիլն է քաղաքացու հրում, քպական պատգամավորը ասում է ականջդ կկտրեմ, լեզուդ կկտրեմ, որևէ քրեական պատասխանատվություն չկա, մինչդեռ զանգվածային անկարգության մի աղջիկ, որը մասնակցում է երկու երեխաների անչափած, անմիջապես նախաքննական մարմինը տանում է կալանավորման։ Երբ է վերջ դրվելու ընտրովի արդարադատության։ Շատ շնորհակալ եմ հարցի համար, բայց թույլ տվեք ձեր դիտարկումը չկիսել։ Հայաստանի Հանրապետությունում, եթե երբևէ եղել է ընտրովի արդարադատություն, վաղուց դա պատմություն է։ Եթե կոնկրետ, ես ներողություն եմ խնդրում ավարտը, եթե կան կոնկրետ ուղիղ դեպքեր, որոնք ձեզ հետաքրքրում է, ընդ որում, եթե ես ճիշտ հասկացա, ձեր վկայակոչած դեպքերից մի մասը դեռևս քննության փուլում է, մի մասով չեմ բացառում, որ քննությունը ավարտվել է, եթե հստակ կոնկրետ դեպքեր են հետաքրքրում, բնականաբար ես ողջ վարույթին քնչական կոմիտեի չեմ տիրապետում։ Դուք քնչական կոմիտեի նախագահն եք, ականջը կկտրեմ, լեզուդ կկտրեմ, դա քրյորեն պատժելի արարք չէ, դա սպառնալիք չէ, ընդհանրապես ձեր գնահատականը։ Ես քիչ եմ ուզում անդրադառնալ, եթե դուք բացարձակ, ով ես հաստատ կաշկանդված չեմ, ես խնդրեմ, դուք կոնկրետ հարցում ուղարկեք, ես վստահեցնում եմ մանրամասն կներկայացնեմ։ Դուք ուղարկել եք, դուք ասել եք, որ քրեական վարույթ նախաձեռնված չէ։ Ուրեմն հաղորդում չի եղել։ Ականջ կտրելը, լեզուն կտրելը սպառնալիք չէ։ Եթե դուք հաղորդում եք տալիս հրապարակայնորեն, հստակ ներկայացնեք։ Այդ հայտարարել է քաղաքական պատգամավոր Արթուր Հովանիսյանը հրապարակել։ Դե ես կոնկրետ քրեական դատավարության օրենսգրքով մեր կողմից վարույթ նախաձեռնելու համար պետք է լինի հանցագործության հաղորդում, որը կարա օպեր եղել։ Ես ախր դուք ինձ կոնկրետ հարց եք տալիս, ես քիչ գիտեմ, որ դեպքի մասին է այդ խոսքը։ Ժողովի քաղաքական պատգամավոր Արթուր Հովանիսյանը մի տեխնացուի ընտրության ժամանակ հրապարակային տեխնացուին, ասեմ կոնկրետ ում, տեխնացուի անազգանունը այս պայն Էդգար Ղազարյանին ասեց, ականջդ կկտրեմ, լեզուդ կկտրեմ, շրջվեց էկրանից անկում բոլոր հանրությանը, ականջդ կկտրեմ, լեզուդ կկտրեմ։ Կարծում եք, ես բոլոր գործերին տիրապետում եմ, բացարձակ տեղեկացված չեմ այդ գործի մասին, կգնամ, կճշտեմ, կասեմ։ Ես առանց քննության ասում եմ, գործի մասին տեղեկ չեմ, ասում եք բռնելու եք։ Իսկ վարչապետի պետք եղավ Վարդաշենք ուղարկենք, պետք եղավ Բաքու ուղարկենք, հայտարարություն ուսումնասիրել է քնչական կոմիտեն։ Ես քնչական կոմիտեն հայտարարություններ ուսումնասիրելու լիազորություն չունի։ Մենք նախաքննական մարմին ենք, իրականացնում ենք բացառապես նախաքննություն։ Ձեր թույլտվությամբ Սամվել Բաբանը հրավիրել է քնչական կոմիտե հարցակնության, ինքը հայտարարություններ տարածել, որի մասով քրեական վարույթ է նախաձեռնել։ Այս այդ հարցին չեմ պատասխանի, որովհետև կան վարույթներ, որոնցով նախաքննություններ հապարակման ենթակա չէ։ Հանգարամեն 3 քաղաքում նույնը։ Չեք հերքում։ Չեմ հերքում, չեմ։ Հանգարամեն 3 քաղաքական կոմիտեն հայտարարություններ տարածել, որ Ադրբեջանի գործողությունները Արցախի հետ կապված ամբողջությամբ ուսումնասիրվում են, սկսած բլոկադայից մինչև սեպտեմբերի 19-ի ագրեսիա։ Այս ուսումնասիրությունը ինչ որ բան օրինակ միջազգային ատյաններում տալու է, թե ոչ։ Շնորհակալ եմ շատ կարևոր հարցի համար։ Ես նախ ուզում եմ հստակ արձանագրել, որ խոսքը վերաբերում է բացառապես էթնիկ զտման համատեքստում հարուցած քրեական գործին, որովհետև քնչական կոմիտեն Լեռնային Ղարաբաղում քննություն իրականացնելու իրավասություն չունի Լեռնային Ղարաբաղի տարածքում տեղի ունեցած, բայց կան միջազգային մարդասիրական իրավունքի խախտումներ, ասենք ագրեսիվ պատերազմ, պատերազմական հանցագործություններ, մարդկության դեմ ուղված հանցագործություններ, այդ թվում նաև էթնիկ զտումը, որը որ ցեղասպանության հանցակազմի տար է և որը որ մեր ազգի հետ տեղի ունեցավ, դրա վերաբերյալ կա հարուցված քրեական վարույթ, ընդ որում այս վարույթը վերաբերում է ինչպես մինչև ռազմական գործողությունները տեղի ունեցած իրողություններին, խոսքը վերաբերում է 2022 թվականի դեկտեմբերից Լաչինի, Միջանսկի, Ապորինի արգելափակմանը և այդ կերպ էթնիկ զտման համար նախադրյալներ ստեղծելու, այնպես էլ դրանից հետո բոլորս կաջականատես եղանք, որ
կար ժամանակահատվածում մեր ազգաբնակչության 100,000 ներկայացուցիչներ լքեցին իրենց բնորանը ստիպված լինելով մահվան սպառնալիքի տակ, դրան է վերաբերում։ Հաղորդակցության մեջ 16 անձի մասին կներեք, հաղորդակցության մեջ 16 անձի ապօրինի գերեվարման մասին է խոսքնում, որից 9-ն է հաստատել Ադրբեջանը, մնացածի մասին տեղեկություն ունեք, ովքեր են, քննություն անենք, Աստիճան Պաշտոնյաններ են, ովքեր են։ Կան նաև ոչ բարձրաստիճան պաշտոնյաններ, ովքեր գերեվարված են և հաստատված է այդ անձանց գերությունը, մենք շատ ինտենսիվ զբաղվում ենք և բարձրաստիճան պաշտոնյաների և ոչ մնացած մարդկանց գերեվարման և խոշտանգման ցանկացած հարցով, որը վերաբերում է մարդկության դեմ ուղված անձակազմին։